Շնորհակալություն։ Սիրելի ընկերներ, մեր թիմում կան մարդիկ, ովքեր իրանց գիտելիքներով եւ սկզբունքներով ամուր կանգնած են այս պայքարի առաջին գծում։ Ուզում եմ հրավիրեմ Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Արամ Վարդևանյանին։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Անկեղծ ասած, խոսքս ուզում եմ սկսել Աստվածաշնչից մեջբերմամբ։ Հիսուսի մոտ հավաքվածները մի առիթով իրեն հարց ուղղեցին. «Վարդապետ, օրենքի մեջ ո՞րն է ամենամեծ պատվիրանը»։ Հիսուսն ասաց. «Պիտի սիրես Տիրոջը քո Աստծուն, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով եւ քո ամբողջ մտքով։ Այս է ամենամեծ ու գլխավոր պատվիրանը, երկրորդը նման է սրան. պիտի սիրես քո ընկերոջը, ինչպես ինքդ քեզ։ Այս երկու պատվիրաններից է կախված ամբողջ օրենքը»։ Շարունակելով Աստվածաշնչի այս խորհուրդը, կարելի է ասել, որ օրենքի, արդարության եւ արդարադատության հենքը մարդասիրությունն է։ Օրենքը պէտք է ծառայի բոլորին, իսկ իրավունքը գերակայի բոլոր դեպքերում։ Դատարանները պէտք է լինեն անկախ ու անվախ։ Դատաիրավական համակարգը պէտք է պաշտպանի մարդուն, այլ ոչ թե պաշտպանի կոնկրետ իշխանություն։ Այս պատվիրաններից բխող արժեհամակարգն է մեր հասարակության մեջ պառակտման վերացման բանաձևը, մարդասիրության վերադարձի բանաձևը, ամբողջ սրտով, ամբողջ հոգով եւ ամբողջ մտքով սերն առ Հայաստան, մեր բոլորի երազած ուժեղ Հայաստան։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, այսօր առավել քան ակնհայտ է, որ թույլ եւ ոչ պրոֆեսիոնալ դիվանագիտության հետևանքով կա սպառնալիք, որ մեր Հայաստանը հայտնվի աշխարհաքաղաքական բախման կիզակետում։ Ակնհայտ է, չէ՞, որ գերտերությունների դեմ խարդավանքներով տարածաշրջանում մեզ անվտանգ չենք զգա։ Մեզ պետք են բարեկամներ, ոչ թե նոր թշնամիներ։ Մեզ պետք են գործընկերներ, ոչ թե արհեստական հակառակորդներ։ Մեզ պետք է այնպիսի արտաքին քաղաքականություն, որ կարողանա խոսել տարածաշրջանի բոլոր երկրների հետ, ուժային բոլոր կենտրոնների հետ, բոլոր մայրաքաղաքների հետ, արժանապատվորեն, պրոֆեսիոնալ, խելացի ու միայն Հայաստանի շահերից ելնելով։ Մեր երազած Հայաստանը վախեցած Հայաստան չէ, բաժանված Հայաստան չէ, նվաստացած Հայաստան չէ, աշխարհաքաղաքական խաղերի մեջ մոլորված Հայաստան չէ։ Հենց այս ամենին վերջ տալու, դեպի Հայաստանի իրական ապագայի, իրական ուժեղ խաղաղության նոր դարաշրջանի համար հստակ ու վճռական ասում ենք. փոփոխությունները գալիս են։ Փոփոխություն։ Փոփոխություն։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ մի գաղտնիք ներկայացնեմ։ Ի դեպ, անկեղծ ասեմ, նաև այդ համաձայնությունը, այս երկխոսությունը ձեզ ներկայացնելու չունեմ, բայց ամեն դեպ։ Սիրելի հայրենակիցներ, այնպես է ստացվել, որ Հայաստանում ամենից մեծ բարեգործություններ արած, ազգային բարերար հանդիսացող Սամվել Կարապետյանը իր 60-ամյակը դիմավորել է Երևան կենտրոն բանտում։ Օգոստոսի 18-ից մի քանի օր առաջ, երբ խայտառակ կերպով կալանքի երկարաձգման որոշում կայացվեց, գտնվում էի հենց ծննդյան օրով քրեակատարողական հիմնարկում եւ պարոն Կարապետյանին արտահայտում էի զայրույթս, զարմանքս եւ նաեւ հարցրեցի իրեն, թե լավ, երբ կավարտվի այս ապօրինի կալանքը։ Պարոն Կարապետյանը պատասխանեց. «Չգիտեմ, երբ կալանքը կավարտվի, բայց որ Հայաստանը պետք է դարձնենք աշխարհի ամենաբարեկեցիկ, ամենաֆանտաստիկ, ամենալավ երկրներից մեկը, որ կողքից նայեն, նախանձեն, այ դրանում չկասկածես»։ Այո! Սամվել! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սիրելի հայրենակիցներ, իսկապես 2025 թվականի հունիսի 17-ը, ցավով եմ ասում, մնալու է մեր Հայաստանի պատմության մեջ, որպես մի օր, երբ պարզապես մեր ձևով մեր եկեղեցին պաշտպանելու խոսքի համար հարուցվեց քաղաքական հետապնդում, ճղճիմ հետապնդում, որը շարունակվում է 10 ամիս, որի արդյունքում կա կալանք 10 ամիս տևողությամբ։ Սա խայտառակություն է ինչի համար նաև, որտեւ ամբողջ աշխարհն է տեսել, որ հայ ազգի հպարտություն հանդիսացող ազգային բարերար մարդուն կարելի է նման կերպ կալանավորել։ Բայց այդ ամենը ամոթ! Ժողովուրդ ջան, բայց այս ամենը հաստատեց, որ Հայաստանում ժողովրդավարությունը քայքայված է։ Միջազգային ճանաչում ունեցող փաստաբան չկա, ով երբ լսել է այս գործի մասին, իր ապշելու աստիճան զարմանքը չի արտահայտել։ Ցավը նա է, որ սա մեր Հայաստանի մասին պատկերացում կազմելու գործիք է եղել։ Բայց ցանկացած ապօրինություն, ժողովուրդ ջան, հա ունի սկիզբ, ունի սկիզբ, բայց ունի նաև դրա վերջը։ Մի վայրկյան չկասկածեք, արդարությունը հաստատ, հաստատ հաղթելու է։ Սիրելի հայրենակիցներ, ուժեղ Հայաստանում մարդասիրությունը անսակարկելի իրավական արժեք պետք է լինի։ Պետք է համաչափ համաներում լինի։ Պետք է կալանքների իրական նվազման մեխանիզմ լինի։ Դատաիրավական համակարգի կախյալության, վախի ու քաղաքական հետապնդումների էջը պետք է մեկընդմիշտ փակվի եւ ազգային համերաշխություն լինի։ Ժողովուրդ ջան, սա խոստում է եւ սա լինելու է։ Ուժեղ Հայաստան լինելու է։ Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Աստված ձեզ բոլորին պահապան։ Աստված պահապան մեր ֆանտաստիկ Հայաստանին։ Ու վստահ եղեք, ազատությունը բոլոր քաղբանտարկյալների համար գերակայելու է, բոլոր ապօրինի կալանավորվածների դեպքում գերակայելու է։ Եվ եկեք բռունցքներս բարձրացնենք վեր եւ ասենք. Ազատություն! Ազատություն! Սամվել վարչապետ! Ձեր ցավը տանեմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։